Բարեողջույն, հարգելիներս, այսօր ապրիլի 4-ն է, մի քանի կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել եւ այդ իրադարձությունների հետ կապված մեծ ցանկություն կա ձեզ փոխանցելու մի քանի կարևորագույն դիտողություններ կամ եզրակացություններ, որոնք կապված են ուղղակի ներազգային խնդիրների հետ։ Մի փոքրիկ բան ձեզ ցույց տամ, հետո անցնենք առաջ, նայեք, որ տեսնում եք։ Ասենք ցույց տամ, սա Արևմտյան Հայաստանի զինանշանն է։ Ցույց եմ տալիս, որ տեսնեք։ Ես միշտ ցույց եմ տալիս Արևմտյան Հայաստանի դրոշը, այս անգամ ցույց եմ տալիս Արևմտյան Հայաստանի զինանշանը, քանի որ արդեն հասել ենք այդ կետին։ Հիմա երկու կարևոր դիտարկումներ։ Առաջինը Հանրապետական կուսակցությունը ելույթ ունեցավ եւ իր ելույթում նշեց, որ իրենք չեն մասնակցել ընտրություններին, հետեւաբար Հանրապետական կուսակցության հետ հնարավոր կլինի ինչ-ինչ տեսական խնդիրների քննարկումներ ունենալ, որը կապված կլինեն հավաքական իրավունքների կենսագործման հետ հայ ժողովրդի։ Հաջորդ նորությունը դա ազգային ժողովրդարական բևեռի խորհրդարանին մասնակցելու հայտարարություն էր, որը ես ողջունում եմ։ Գիտեք, կարևոր է, որպեսզի խորհրդարանում նաև ընդգծված արևմտյան ոչ նավալնու ձևաչափով թիմ մասնակցի, ըստ էության ազգային ժողովրդարական բևեռը դա է, չնայած մենք ունենք տարաձայնություններ, դրանք էական չի, տարաձայնությունները իրավական բնույթի են եւ ռազմավարական նշանակություն են, բայց ես ողջունում եմ այդ ուժերի մուտքը կամ հայտը խորհրդարան մտնելու համար, հույս ունենք, որ իրենք այդ 4%-ը կհաղթահարեն։ Հիմա վերադառնամ իմ ձևաչափի, այսպես խնդիրներին, որոնք որ ես եմ առաջարկում մեր ունկնդիրներին, մեր լսողներին։ Ես պատմական քրոնոլոգիան համարում եմ եւ պատմական անցումները համարում եմ կարևորագույն սիգնալներ, որպեսզի հասկանանք ինչ է կատարվում այսօր մեր իրականության մեջ, որովհետեւ բոլոր երկրներում, բոլոր ժողովուրդների համար ներկան կառուցված է անցյալի վրա հանուն ապագայի։ Հիմա Հայաստանի Հանրապետության խնդիրները ես դիտարկում եմ ոչ շատ խորը անցյալում, հետ եմ գնում ուղիղ 100 տարի եւ դուրս եմ գալիս 1918 թվականի ապրիլ ամիս։ Ինչով է սա կարևոր։ Ուղիղ 108 տարի առաջ հայ ժողովուրդը գտնում էր նույն գոյաբանական խնդիրների առջև, ինչ որ այսօր, եւ 1918 թվականի ապրիլին հայ ժողովուրդը ըստ էության իր համար որոշում էր կայացնում ուր է գնալու եւ ինչպես է գնալու։ Եվ 1918 թվականի ապրիլ ամսին մի շատ լրջագույն բանակցային գործընթաց է տեղի ունեցել հայության քաղաքական կյանքում, որի մասին հասարակությունը ըստ էության այդքան էլ տեղեկացված չի, բայց պատմաբանները գիտեն այդ խնդիրը եւ դա ընդհանրապես հայտնի է որպես տրապիզոնի բանակցություններ, որոնք տեղի ունեցել մարտի 14-ից մինչև ապրիլի 14-ը։ Եվ այդ բանակցությունների ժամանակ տեղի ունեցել ամենակարևոր անցումը, երբ որ թուրքական կողմը պարտադրել է Հայաստանի ազգային խորհրդի կամ բանակցային փաթեթը ներկայացնող կողմին որոշում կայացնել եւ իրեն ներկայացնել որպես պետություն։ Դու բոլորը որոշակի տեղեկություն ունեք այն մասին, որ ազգային խորհուրդը եւ ընդհանրապես հայությունը այդքան էլ մեծ ցանկություն չուներ որպես պետություն ներկայանալու 1918 թվականին եւ նրանք մեծ ցանկություն ունեին մնալու ռուսական փաթեթի մեջ եւ այդ փաթեթով շարունակել իրենց կենսագոյությունը։
108 տարի անց հայ ժողովրդի քաղաքական էլիտան նույն կերպ է վերաբերվում, ինչպես 108 տարի առաջ տրապիզոնի բանակցությունների ձևաչափի մեջ, երբ որ այսօրվա ազգային կուսակցությունները եւ գլոբալիստական կուսակցությունները բաժանվում են հստակ երկու մասի, նրանք ովքեր իրենց տեսնում են ռուսական հովանոցի տակ եւ նրանք ովքեր հրաժարվում են ռուսական հովանոցից չառաջարկելով որևէ նոր բան։ Այսպես ուրեմն տրապիզոնի բանակցությունների ժամանակ հայ ժողովրդին պարտադրվում էր ճանաչելու իր ապագա անկախությունը եւ այստեղ սահմանների խնդիրը դիտարկվում էր Բրեստ-Լիտովյան պայմանագրի ձևաչափով։ Ինչու է սա կարևոր, հարգելիներս, ուրեմն Բրեստ-Լիտովյան պայմանագիրը այն պայմանագիրն է, որը որ բոլշևիկյան Ռուսաստանը եւ Գերմանիան ճանաչել էին իրենց այսպես իրավունքները կամ իրենց զիջումները, որոնք պետք է մեր տարածաշրջանում արվեին հայ ժողովրդի հաշվին։ 108 տարի առաջ ռուսական գերմանական կողմը հայ ժողովրդի կորուստների հաշվին կայացնում էին նոր համակարգը եւ 2023 թվականին հայ ժողովրդի կորուստների հաշվին տարածաշրջանում պետք է կայանան նոր իրողություններ։ Սրանք են ճշմարտությունները։ Այդ բանակցությունները հիմնականում նպատակաուղղված են նրան, որպեսզի հայությունը Թուրքիայի ճնշմամբ, որպեսզի իրեն ճանաչեր պետություն։ Ուրեմն Թուրքիայի պատվիրակության ղեկավարը Ռաուֆ Բեյն էր։ Ռաուֆ Բեյը մի հետաքրքիր միտք է արտահայտել այն ժամանակ պարտադրելով հայությանը հասկանալու խնդիրները։ Կարդում եմ ինչ է ասել ինքը. դուք մեզնից խաղաղություն եք խնդրում, 108 տարի է անցել, չէ՞, այսօրվա Հայաստանի իշխանությունները խաղաղություն են, չէ՞, խնդրում։ Հիմա Ռաուֆ Բեյի տեքստը. դուք մեզանից խաղաղություն եք խնդրում, բայց դեռ համարվում եք Ռուսաստանի մաս։ Իսկ Ռուսաստանը մեզ հետ արդեն կնքել է Բրեստ-Լիտովսկի պայմանագիրը, ուստի կամ հեռացեք մեր տարածքներից, նկատի ունի Կարսը, Սուրմալուն եւ այլն, կամ հայտարարեք ձեր անկախությունը եւ ընդունեք մեր պայմանները։ 108 տարի անց պատմության մասնագետները, եթե գիտեն, սա չեն մեկնաբանում, սովորական ժողովուրդը պատկերացում չունի, ենթագիտակցության մեջ են, ենթադրաբար հասկանալ ուրիշ մի բան այնպես չի։ Ուրեմն այս 4 տողը որ կարդացի, այս 4 տողը հիմա իրականացվում է այսօրվա իշխանությունների կողմից, հիմա Ռաուֆ Բեյի փոխարեն հանդես է գալիս Իլհամ Ալիևը։ Ուրեմն մեր քաղաքական էլիտան ըստ էության ինքն էլ չի հասկանում, որ այս իրավիճակի մեջ է եւ դրա համար նորից կարդում եմ. դուք մեզանից խաղաղություն եք խնդրում։ Սա թուրքական մոդելն է։ Բայց դեռ համարվում եք Ռուսաստանի մաս, սա էլ մեր ընդդիմադիր կամ կուսակցական դաշտին։ Իսկ Ռուսաստանը մեզ հետ արդեն կնքել է Բրեստ-Լիտովսկի պայմանագիրը, այսօրվա դրությամբ կնքվել է Արցախի վերաբերյալ ցավալի պայմանագրային հարաբերությունը, ինչի մասին Պուտինը եւ Փաշինյանը խոսեցին, եւ զիջումը, եթե այն ժամանակ Կարսն էր, ապա այս ձևաչափի մեջ Նախիջևանը, Արցախը։ Ու այսպես ուրեմն այս խնդիրը հիմա ինչ որ մենք ունենք, եթե համեմատության մեջ եմ դնում 100 տարվա տեղի ունեց դեպքերի հետ, նույնական կրկնվում են, միայն այն տարբերությամբ, որ հիմա մենք գոնե 30 տարի պետություն ունենք եւ այդ պետություն ունենալու արդյունքում է, որ կարողանում ենք որոշակի ճկունություն ցույց տալ։ Ապրիլին
Էլի են դեպքեր տեղի ունեցել, բայց դրանց մասին կխոսեմ մեկ ուրիշ անգամ։ Ես կխոսեմ մինչև ապրիլի 14-ը տեղի ունեցած դեպքերի մասին։ Այսինքն 1918 թվականի մարտի 14-ից մինչև ապրիլի 14-ը որոշվում էր հայ ժողովրդի ապագան, այսինքն իմ ու ձեր ապագան, իմ ու ձեր որոշվել է 1918 թվականի մարտի 14-ից ապրիլի 14։ Այ հիմա որ մենք հայերեն ենք խոսում, 108 տարի առաջ մեր նախնիները այնպես են արել, որ մենք իրար հետ հայերեն խոսենք։ Հիմա մենք պարտավորություն ունենք մեր ապագա սերունդի առջև վարել այնպիսի քաղաքականություն, որպեսզի մեր թոռները 100 տարի հետո կարողանան նույնպես հայերեն խոսել, այլ տարբերակ չկա։ Ուրեմն ապրիլի 14-ին Սեյմը պատերազմ հայտարարեց Թուրքիային, այսինքն Թուրքիան արդեն վերջնա հայտարարությունն արել էր եւ պահանջում էր Սեյմը Հայաստան, Վրաստան եւ Կովկասի թաթարներ եւ պահանջում էր երեքից ինքնորոշվել եւ Սեյմը պատերազմ հայտարարեց, որի հետևանքով Հայաստանը պետք է կորցնի Կարսը, Վրաստանը Բաթումին, իսկ Կովկասի թաթարները պետք է ձեռք բերեն իրավունքներ, այնպիսին, ինչպիսին, որ ասում է այսօր Ալեն Սիմոնյանը հայտարարել է, որ Հայաստանը հանդիսանում է Ադրբեջանի այսօրվա երաշխավորը եւ Ադրբեջանը համարվում է Հայաստանի երաշխավորը։ Այս փակագծի մեջ կլասիկ ձևակերպումը արված է 1918 թվականին եւ ըստ էության այս մարդիկ գիտակցաբար կամ անգիտակցաբար օգտվում են այդ բանաձևումներից։ Ինչու՞ է սա կարևոր 108 տարի հետ գնալու։ Հունիսի 7-ին տեղի ունենալու ընտրություններ։ Հունիսի 7-ին գլոբալիստ ռուսամետները, գլոբալիստ արևմտամետները դուրս են գալու իրար դեմ պայքարի եւ վիճարկելու են ազգային շահը, այսինքն ազգային հային իրենք տրորելու են, գլոբալիստական, կրկնում եմ, գլոբալիստական արևմուտքը եւ գլոբալիստական Ռուսաստանը ներկայացնող թիմերը։ Եվ խնդիրը Ռուսաստանը չի, իրավունքի չգիտակցելու հետևանքով իրենք զիջումների են գնալու։ Նրանք, ովքեր փորձում են վերցնել իշխանությունը, նրանք, ովքեր իրավունքով չեն ղեկավարվում, այլ պահի ազդեցությամբ եւ շահի գիտակցումով գնալու են հերթական զիջումների, որովհետեւ Ադրբեջանը հնարավոր է լեգիտիմացնել միայն հայ ժողովրդի կորուստների հաշվին, այդպես են պայմանավորվել։ Իսկ այդ վիճակը հաղթահարելու մի բանաձևում կա։ Այդ բանաձևումը ընդունել Առաջին հանրապետության իրավահաջորդության փաթեթը եւ այդ փաթեթով Ադրբեջանի, Թուրքիայի հետ գնալ բանակցությունների, Ռուսաստանի հետ այդ փաթեթով հարաբերվել, քանի որ ցարական Ռուսաստանի 1917 թվականի գլխավոր շտաբի քարտեզով է Հայաստանի Հանրապետությունը ՄԱԿ-ի նախորդի կամ ազգերի լիգայի ձևաչափով ստացել դե յուրե ճանաչում։ Հասկանում եք, ցարական Ռուսաստանի այս կարևորագույն հաղթաթուղթը Հայաստանի քաղաքական դաշտում չի օգտագործվում եւ ցավալիորեն նրանք, ովքեր ներկայացնում են, ասին գլոբալիստական արևմուտքը, շրջանցում են այն իրողությունը, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ճանաչվել է ցարական Ռուսաստանի կողմից ներկայացված քարտեզով 1919 թվականին, այլ ոչ թե 18-ին։ Սրանք են այդ կարևորագույն դետալները, որոնց հարկավոր է ուշադրություն դարձնել, եւ նույն ռուսամետները, ովքեր որ ցանկանում են Ռուսաստանի հետ գտնալ հարաբերությունների, չեն գիտակցվում, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ թե կայացել է 1991 թվականին,
ոչ թե 1923 թվականին, այլ կայացել է 1918 թվականին ցարական Ռուսաստանի կողմից տրված գլխավոր շտաբի քարտեզի հիմքով։ Եվ այդ քարտեզի հիմքով է, որ Միացյալ Նահանգների նախագահ Վիլսոնը պետք է ճանաչի Արևմտյան Հայաստանը որպես Հայաստանի Հանրապետության մաս։ Այս խնդիրը մեր օրակարգում պետք է ձևավորվի եւ ազգային բլոկը ներկայացնող ուժերը, ովքեր որ պատրաստվում են մասնակցելու խորհրդարանական ընտրություններին, հստակ պետք է ձևակերպեն նոր քաղաքական օրակարգ։ Մնացած ուժերը, որոնք որ կան, հայտնի, ովքեր որ մասնակցում են ընտրություններին, նրանք բոլորը ցանկանում են օգտվել ռուսական մանդատից, ծառայել առանց պետական իրավունքի։ Եվ այն արևմտամետները, ովքեր որ ցանկանում են մասնակցել ընտրություններին կամ իրենց համարում են արևմտամետներ, նրանք էլ իրենց հերթին փորձում են ձևավորվել քաղաքական օրակարգ, որտեղ իրենք կհայտնվեն Թուրքիայի ենթակայության տակ։ Սա է ամբողջ այդ բաժանման կամ ռուսներն ասում են դիլեման, թե ինչպես լուծել հարցը, որպեսզի հարցը լուծվի, պետք է ազգային թևը իր վրա վերցնի պատասխանատվություն, հանդես գա համապատասխան հայտարարություններով եւ բերի 1918 թվականի առաջի հանրապետության իրավահաջորդության փաթեթը, որի մեջ մտնում է Արցախի խնդիրը, Կարսի խնդիրը, Սուրմալուի խնդիրը, Նախիջևանի խնդիրը կամ Արևելյան Հայաստանի քաղաքական փաթեթը, որից հետո արդեն Ռուսաստանը եւ Արևմուտքը կունենան հստակ բանակցային փաթեթ, որը որ հայ ժողովուրդը կցանկանա կենսագործել իր քաղաքական օրակարգը։ Դրանից դուրս մնացած բոլոր քննարկումները Հայաստանը չաղացնենք, լայնացնենք, հզորացնենք, 4 հատ ավել գործարան կառուցենք կամ երկաթգիծը լավացնենք, դրանք տնտեսական խնդիրներ են։ Այդպես ապրում է Սոմալին, այդպես ապրում է ամբողջ աֆրիկյան, լատինաամերիկյան երկրները, որտեղ խնդիրները քաղաքական դաշտից տեղափոխված են տնտեսական հարաբերությունների դաշտ, եւ ինչ որ մեկը միշտ կշահի, կձևավորվի մի նոր բիզնեսմեն, մի նոր գործատու եւ կձևավորվի կայուն աղքատություն։ Իսկ Հայաստանը հենց այդ օրակարգով է ապրում, կայուն աղքատության։ Պետք է ձևավորվի այն թևը, ով կարող է դուրս բերել հայ ժողովրդին աղքատությունից, ասելով մեկ նախադասություն, 1 ժամը $5։ Այսքան հարգելիներս, լավ եղեք, կապի մեջ, հաջողություն։